Ջոն Բիվեր, Սատանայի խայծը, գլուխ 10-րդ. Հանկարծ չգայթակղեցնենք, այսուհետև այլևս իրար չդատենք, այլ ավելի այս դրեք ձեր մտքում, որ եղբոր գլորում կամ գայթակղություն չդնեք, Հռոմեացիների 14:13. Մենք հենց նոր ավարտեցինք քննարկումն այն մասին, թե ինչպես էին Հիսուսից վիրավորվում շատերը, երբ նա ճանապարհորդում էր և ծառայում։ Թվում էր, թե ուր որ նա գնում էր, մարդիկ վիրավորվում էին։ Այս գլխում ուզում եմ քննարկել սրա հակառակ կողմը։ Հիսուսը և իր աշակերտները հենց նոր էին վերադարձել Կափարնայում։ Նրանք ավարտել էին մի ծառայողական շրջապտույտ և ունեցել էին մի կարճ հանգիստ, որի կարիքը ավելի շատ էր։ Եթե կար որևէ վայր, որը կարող էր հենակետ համարվել Հիսուսի ծառայության համար, ապա դա Կափարնայում քաղաքն էր։ Երբ նրանք այնտեղ էին, Սիմոն Պետրոսին մոտեցավ մի պաշտոնյա, որին հանձնարարված էր հավաքել տաճարի հարկը։ «Ձեր վարդապետը երկդրամյանը տաճարի հարկը չի վճարում»՝ Մատթեոսի ավետարան 17:23։ Պետրոսը պատասխանեց. «Այո», և գնաց Հիսուսի հետ քննարկելու։ Հիսուսը հասկացավ հարկահավաքների հարցի իմաստը, այդ պատճառով էլ սկսեց հարցուփորձ անել Սիմոն Պետրոսին. «Քեզ ինչպես է երևում, Սիմոն, երկրի թագավորներն ումից են առնում հարկը կամ տուրքը, իրենց որդիներից, թե օտարներից»։ «Օտարներից», պատասխանեց Պետրոսը։ «Ապա ուրեմն ազատ են որդիները», ասաց Հիսուսը, Մատթեոսի ավետարան 17:24-26։ Հիսուսն ընդգծեց, որ որդիները ազատ են։ Նրանք այն մարդիկ չեն, ովքեր հարկերն են վճարում, այլ մարդիկ, ովքեր ստանում են հարկի օգուտները։ Որդիներն ապրում են պալատում, որը պահվում է հարկերով։ Որդիներն ուտում են թագավորի սեղանից և կրում են թագավորական հագուստներ, որոնք ապահովում են հարկերը։ Նրանք ձրի են ապրում և ձրի են ապահովվում։ Պաշտոնյան ընդունում էր տաճարի հարկը, բայց ով էր տաճարի թագավորը կամ տերը, ում պատվին էր այն կառուցվում։ Պատասխանը մեկն է՝ Հայր Աստծո։ Պետրոսը հենց նոր էր Աստծուց հայտնություն ստացել, որ Հիսուսը Քրիստոսն էր, կենդանի Աստծո որդին։ Դրա հիման վրա էլ Հիսուսն ասում է Պետրոսին. «Եթե ես նրա որդին եմ, ով է տաճարի տերը, արդյոք ես ազատ չեմ տաճարի հարկը վճարելու մեջ»։ Իհարկե նա ազատված էր հարկերից։ Հարկը չվճարելու հարցում նա լիովին արդարացի էր։ Մինչդեռ տես, թե ինչ է նա ասում Սիմոն Պետրոսին. «Բայց որպեսզի նրանց չգայթակղեցնենք, չվիրավորենք, գնա ծովը և կարթը գցիր և առաջին դուրս եկող ձուկն առ, բերանը բաց և մի սատեր կգտնես, այն առ, տուր նրանց իմ և քո տեղը»։ Մատթեոսի ավետարան 17:26։ Հիսուսը հենց նոր էր ապացուցել իր ազատությունը, բայց որպեսզի չգայթակղեցնի, Պետրոսին ասաց. «Եկ վճարենք հարկը»։ Սա էլ Հիսուսի ազատության մեկ այլ հաստատումն էր, երբ Պետրոսին պատվիրեց գնալ ձկնորսության և վերցնել առաջին դուրս եկած ձուկը, որի բերանում նա փող էր գտնելու։ Հայր Աստված նույնիսկ հարկի փողն ապահովեց։ Հիսուսը երկրի տերն է, նա Աստծո որդին է, երկիրը և այն ամենը, որ կա նրա մեջ, ստեղծվել են նրա կողմից ու ենթարկվում են նրան։ Հետևապես նա գիտեր, որ փողն այդ ձկան բերանում կլինի։ Նա ստիպված չէր աշխատել այդ փողի համար, նա որդին էր։ Այնուամենայնիվ նա նախընտրեց վճարել հարկը և չգայթակղեցնել։ Միթե սա այն նույն Հիսուսն է, ով նախորդ գլխում այսպես ասած վիրավորում էր մարդկանց և ներողություն էլ չէր խնդրում։ Նա ապացուցեց, որ ինքն ազատված է տաճարի հարկից, բայց ասաց. «Չլինի, թե գայթակղեցնենք նրանց, գնա և վճար իր հարկը»։ Թվում է, թե ինչ-որ անհամատեղելիություն կա, այնպես չէ, պատասխանը հաջորդ խոսքերում է։ Այն ժամին աշակերտները Հիսուսի մոտ եկան և ասացին. «Ով է մեծ երկնքի արքայության մեջ»։ Եվ Հիսուսն իր մոտ մի երեխայի կանչելով կանգնեցրեց նրանց մեջտեղը և ասաց. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե դարձի չգաք և չլինեք երեխաների նման, չեք մտնի երկնքի արքայությունը»։ Արդ ով որ իր անձը այս երեխայի նման խոնարեցնի, նա է մեծ երկնքի արքայության մեջ»։ Մատթեոսի ավետարան 18:1-4։ Այստեղ բանալի արտահայտությունը սա է. «Ով որ իր անձը խոնարեցնի»։ Հետո Հիսուսը մանրամասնում է ասելով. «Ձեզնից ով որ կամենամեծ լինել, թող ձեզ ծառա լինի»։ Ինչպես մարդու որդին չեկավ, որ իրեն ծառայեն, այլ որ ինքը ծառայի և շատերի փոխարեն իր անձը փրկանք տա»։ Մատթեոսի ավետարան
20-ի 26-ից 28. Ինչպիսի հայտարարություն։ Հիսուսը չեկավ, որ իրեն ծառայեն, այլ որ ինքը ծառայի։ Նա որդին էր, նա ազատ էր։ Նա ոչ մեկին էլ պարտական չէր։ Նա չի ենթարկվեց ոչ մի մարդու, մինչդեռ ընտրեց օգտագործել իր ազատությունը ծառայելու համար։ Ազատագրված ծառայելու համար։ Նոր կտակարանում, որպես Աստծո որդիների, մեզ կոչ է արվում նմանվել մեր եղբորը, Հիսուսին, ունենալ միևնույն վերաբերմունքը, ինչ տեսնում ենք Հիսուսի մեջ։ Որովհետև դուք ազատության համար եք կանչվել, եղբայրներ, միայն թե ձեր ազատությունը պատճառ չտա մարմնին, այլ սիրով ծառայեք իրար։ Գաղատացիների 5:13։ Ազատություն բառի մեկ այլ տարբերակը արտոնություն բառն է։ Որպես կենթանի Աստծո որդիներ, մենք չպետք է մեր ազատությունը կամ արտոնությունները օգտագործենք ինքներս մեզ ծառայելու համար։ Ծառայելու մեջ ազատություն կա, իսկ ստրկության մեջ կապանքներ։ Ստրուկը նա է, ով ստիպված է ծառայել, մինչդեռ ծառան նա է, ով ապրում է ծառայելու համար։ Եկ տեսնենք մի քանի տարբերություն, որոնք կան ստրուկի և ծառայի դիրքերի միջև։ Ստրուկը ստիպողաբար է անում, իսկ ծառան ոչ։ Ստրուկը անում է պահանջվածի նվազագույնը, իսկ ծառան առավելագույնը։ Ստրուկը մեկ քայլ է անում, իսկ ծառան ավելի շատ։ Ստրուկն իրեն կողոպտված է զգում, իսկ ծառան առատաձեռն է։ Ստրուկը կապված է, իսկ ծառան ազատ։ Ստրուկը պայքարում է իր իրավունքների համար, իսկ ծառան ոչ։ Ես տեսել եմ շատ քրիստոնյաների, որոնք ծառայում են նեղացած կեցվածքով։ Նրանք դժկամությամբ են տալիս և դժգոհությամբ են վճարում իրենց հարկերը, ապրում են ինչպես ստրուկներ, օրենքի տակ, որից նրանք ազատվել են։ Նրանք իրենց սրտերում մնում են ստրուկներ։ Ամենատագնապեցնողն այն է, որ այդ օրենքը բաղկացած է նոր կտակարանի գրվածքներից։ Նրանք չունեն այն հոգին, որի մեջ Հիսուսը տվեց իր պատվիրանները։ Նրանք չեն պատկերացնում, որ ազատագրված են ծառայելու համար։ Դրա համար էլ շարունակում են ավելի շատ պայքարել իրենց օգտի համար, քան թե ուրիշների։ Պողոսն այս կեցվածքի դեմ պայքարելու համար հռոմեացիներին և կորնթացիներին ուղված իր ուղերձներում մի վառ օրինակ է տալիս։ Նա այսպիսի հավատացյալների համար ազատությունը նմանեցնում է ուտելիքի։ Պողոսը կոչ է անում. «Հավատքի մեջ տկար լինողին ընդունեք առանց կարծիքների վրա վիճելու. Մեկը հավատում է, թե ամեն բան կարող է ուտել, բայց տկարը բանջար է ուտում»։ Ռոմեացիների 14:1-2։ Հիսուսը պարզաբանել էր, որ այն, ինչ մտնում է բերանը, դա չէ, որ պղծում է, այլ այն, ինչ դուրս է գալիս բերանից։ Երբ նա արեց այս հայտարարությունը, դրանով բոլոր կերակուրները մաքուր դարձրեց հավատացյալի համար։ Այս մասին կարող ես կարդալ Մարկոսի ավետարանի 7:18-19։ Պողոսն ասում է, որ կային որոշ հավատացյալներ, որոնք թույլ էին իրենց հավատքի մեջ, և դեռ չէին կարող միս ուտել, վախենալով, որ դա կարող էր կուրքերի զոհի մսից լինել։ Չնայած, որ Հիսուսը խոսել էր այդ թեմայով, այս մարդիկ հասկանալի խղճմտանքի պատճառով դեռ չէին կարող միս ուտել։ Արտկուրքի զոհված կերակուրների համար գիտենք, որ կուրքը ոչինչ է աշխարում։ Բայց մեզ համար մեկ Աստված կա, Հայրը, որից են բոլոր բաները, և մենք նրա համար։ Եվ մեկ Տեր Հիսուս Քրիստոս, որով են բոլոր բաները, և մենք նրանով։ Սակայն ամենք այս գիտությունը չունեն, որովհետև ոմանք կուրքի մասին խղճմտանքով են ուտում, մինչև հիմա իբրև կուրքերին զոհված, և նրանց խղճմտանքը տկար լինելով պղծվում է։ Կորնթացիների 8:4-6-7։ Այդ եկեղեցիներում ավելի հզոր հավատքով քրիստոնյաները ուտում էին կասկածելի ծագում ունեցող միսը ավելի թույլ հավատքով քրիստոնյաների առջև։ Սա մի խնդրի առջև կանգնեցրեց նրանց, չնայած որ Հիսուսը մաքրել էր այս կերակուրները։ Ավելի թույլերը չէին կարող իրենցից թափ տալ կուրքի զոհասեղանի վրա գտնվող մսի պատկերը։ Ավելի հզոր քրիստոնյաները գիտեին, որ կուրքը ոչինչ է, և խղճի ոչ մի խայթ չունեին, երբ ուտում էին։ Սակայն որպես նոր կտակարանի հավատացյալներ, նրանք ավելի շատ անհանգստանում էին իրենց իրավունքները պահելու համար, քան թե իրենց եղբայրներին չգայթակղեցնելու։ Առանց սա հասկանալու, նրանք գայթակղության քար էին դրել իրենց ավելի թույլ եղբայրների ճանապարհին։ Այս պահվածքը չկա ծառայի սրտում։ Տես թե ինչպես էր Պողոսը դիմում նրանց. «Այսուհետև այլևս իրար չդատենք, այլ ավելի այս դրեք ձեր մտքում,
որ եղբոր գլորուն կամ գայթակղություն չդնեք, որովհետև Աստծո արքայությունն ուտելիք եւ խմելիք չէ, այլ արդարություն եւ խաղաղություն եւ ուրախություն Սուրբ Հոգով։ Ռոմեացիների 14-ի 13 եւ 17։ Պողոսն ուզում էր ասել. Եկեք հիշենք, թե իրականում ինչ է արքայությունը։ Արքայությունը արդարությունն է, խաղաղությունը եւ ուրախությունը Սուրբ Հոգու մեջ։ Բոլոր այս առավելությունները հիմնավորված չէին այդ նոր հավատացյալների մեջ։ Ավելի հզոր հավատացյալները իրենց ազատությունը չէին օգտագործում ծառայելու համար, այլ օգտագործում էին իրենց իրավունքների պաշտպանության համար։ Նրանք ունեին նոր կտակարանի ազատության իրենց գիտությունը, բայց գիտությունն առանց սիրո կործանում է։ Այս առումով նրանք չունեին Հիսուսի սիրտը։ Հիսուսը տաճարի հարկի վերաբերյալ իր իրավունքներն ապացուցեց, բացատրելով Պետրոսին եւ մնացած աշակերտներին մեր կյանքերը ծառայության համար դնելու կարեւորությունը։ Նա երբեք իր ազատությունը արտոնություն չհամարեց, որպեսզի պահանջի մեր իրավունքները եւ ուրիշին սայթակելու եւ գայթակղեցնելու պատճառ դառնա։ Պողոսն այս զգուշացումը տալիս էր նրանց, ովքեր ունեին Քրիստոսի մեջ իրենց իրավունքների գիտությունը, չունենալով ծառայելու համար նրա սիրտը։ Եվ այն տկար եղբայրը կկորչի քո գիտության պատճառով, որի համար Քրիստոսը մեռավ։ Եվ այսպես եղբայրների դեմ մեղանչելով եւ այն տկարների խղճմտանքը զարկելով Քրիստոսի դեմ մեղք եք գործում։ Կորինթացիների առաջին թուղթ 8-ի 11 եւ 12։ Մենք կարող ենք օգտագործել մեր ազատությունը մեղք գործելու համար։ Ինչպես։ Վերքեր հասցնելով նրանց, ովքեր շատ թույլ են խղճմտանքով, պատճառ լինելով, որ Քրիստոսի փոքրերից մեկը վիրավորվի եւ սայթակի։ Ցած դնելով մեր իրավունքները։ Այն բանից հետո, երբ Հիսուսը հաստատեց իր ազատությունը տաճարի հարկի վերաբերյալ, նա հոգեր տանում իր աշակերտների մասին։ Եվ նրանց տվեց խոնարհությունը կարևորելու պատասխանատվություն։ Ով որ գայթակղեցնի այս փոքրերից մեկին, որ հավատում են ինձ, այսինքն, ով որ պատճառ դառնա, որ ինձ հավատացող այս փոքրերից մեկը մեղանչի, ավելի լավ է նրան, որ մի էշի ջաղացի քար նրա վզից կախվի եւ նա ծովի անդունդում ընկղմվի։ Վայ աշխարհիս, գայթակղությունների, այսինքն վիրավորանքների համար, որովհետեւ պետք է, որ գայթակղությունները վիրավորանքները գան, սակայն վայ այն մարդուն, որի ձեռքով կգա գայթակղությունը։ Եվ եթե քո ձեռքը կամ ոտքը քեզ գայթակղեցնում է, կտրիր այն եւ քեզնից դեն գցիր։ Լավ է քեզ կաղ կամ հաշմանդամ մտնել կյանքը, քան թե երկու ձեռք եւ երկու ոտք ունենալ եւ հավիտենական կրակը գցվել։ Եվ եթե քո աչքը քեզ գայթակղեցնում է, հանիր այն եւ քեզնից դեն գցիր։ Լավ է քեզ մեկ աչքով մտնել կյանքը, քան թե երկու աչք ունենալ եւ կրակի գեհենը գցվել։ Զգուշ կացեք, որ այս փոքրերից մեկին չանարգեք, որովհետեւ ասում եմ ձեզ, որ նրանց հրեշտակները երկնքում միշտ տեսնում են իմ հոր երեսը, որ երկնքում է։ Մատթեոսի ավետարան 18-ի 6-ից 10-ը։ Մատթեոսի ավետարանի այս ամբողջ գլուխը վիրավորանքների եւ գայթակղությունների մասին է։ Հիսուսը պարզ ասում է, որ ազատվենք այն ամենից, ինչը պատճառ է դառնում, որ մեղք գործենք, եթե նույնիսկ դա նոր կտակարանի քո արտոնություններից մեկն է։ Եվ եթե դա պատճառ է դառնում, որ քո եղբայրը մեղանչի, կտրիր դա նրա առջև։ Միգուցե հարցնես, այդ դեպքում ինչու էր Հիսուսը վիրավորում շատերին, ինչպես տեսանք այս գրքի նախորդ գլխում։ Պատասխանը պարզ է. Հիսուսը ոմանց վիրավորում էր այն պատճառով, որ հնազանդվում էր հորը և ծառայում էր ուրիշներին։ Նրա վիրավորանքը չէր գալիս իր սեփական իրավունքները պաշտպանելուց։ Փարիսեցիները գայթակղվում էին, երբ նա բժշկում էր շաբաթ օրը։ Նրա աշակերտները գայթակղվում էին, քանի որ Հիսուսը քարոզում էր այն ճշմարտությունը, որն ուներ իր հայրը։ Մարիամն ու Մարթան վիրավորվեցին, երբ նա անմիջապես չեկավ, որ բժշկեր Ղազարոսին, բայց դու չես գտնի, որ Հիսուսը ուրիշներին վիրավորեր Աստծուն ծառայելու համար։ Պողոսը կորինթացիներին հղած իր ուղերձում տվեց այս զգուշացումը. «Միայն թե զգուշ մնացեք, որ այդ ձեր իշխանությունը, ազատությունը, գայթակղություն չլինի տկարներին»։ Կորինթացիների առաջին թուղթ 8:9։ Մեր ազատությունը մեզ տրվել է ծառայելու և մեր կյանքերը դնելու համար։ Մենք պետք է կառուցենք և ոչ թե կործանենք։ Այդ ազատությունը մեզ չի տրվել, որ ամեն բան կուտակենք մեզ վրա։ Այսօր շատ հաճախ մեր ազատությունն օգտագործում ենք մեզ համար և պատճառ դառնում, որ մարդիկ գայթակղվեն քրիստոնյաների ապրելավոճից։ Կրկին լսիր այն զգուշացումը, որ տրված է մեզ Կորինթացիների առաջին թղթի 8:9-ում։
Միայն թե զգույշ մնացեք, որ այդ ձեր ազատությունը գայթակղության քար չդառնա տկարների համար։ Ահա պատվիրանը խախտելու մի օրինակ։ Երբ երկրորդ անգամ ծառայողական ճամփորդության մեկնեցի Ինդոնեզիա, ինձ հետ էին Լիզան, երեխաներս և Դայակը։ Մենք ժամանեցինք Բալիի Դենպասար կղզի, որը համարվում է հանգստյան գոտի։ Տեղի եկեղեցու երեցներից մեկը քաղաքի շատ աղմկոտ մասում գտնվող ժամանակակից հյուրանոցներից մեկի սեփականատերն էր։ Մենք երկար ճանապարհ էինք անցել և շատ քիչ էինք քնել։ Բավականին հոգնած էինք։ Այդ գիշեր մի քանի անգամ արթնացանք աղմուկներից և շների հաչոցից։ Մենք միայն մի գիշեր մնացինք այդ կղզում և չունեցանք այն հանգիստը, որի կարիքն ունեինք։ Հետևյալ օրը շարունակեցինք ճանապարհը դեպի Ճավա կղզի և հաջորդ երկու շաբաթը ծառայեցինք շատ խիտ ժամանակացույցով։ Այդ ընթացքում ունեցանք միայն մեկ ազատ օր, և դա ճամփորդելու համար էր։ 24 ժամվա ընթացքում մենք 5 անգամ ծառայեցինք մի եկեղեցում, որն ուներ 30,000 անդամ։ Ծրագրված էր, որ ճամփորդությունից հետո մենք պետք է վերադառնայինք Բալի կղզիով։ Հովիվը տեղեկացրեց, որ մենք կրկին պետք է մնայինք այն երեցի հյուրանոցում։ Այդ լարված շաբաթներից հետո այլևս չէինք ցանկանում նորից նույն պայմաններում լինել։ Առավոտյան նախաճաշին, երբ Բալի գնալու համար պետք է լքեինք ճավան, մի սիրալիր տիկին առաջարկեց վճարել Բալիի ամենահիանալի հանգստավայրում մեր մնալու համար։ Ես ոգևորվեցի, քանի որ հանգստանալու և մի գեղեցիկ վայրում լինելու հնարավորություն կունենայինք։ Երբ դուրս եկանք ռեստորանից, որպեսզի հավաքեինք մեր իրերը, Լիզան ասաց, որ առաջնորդություն չի զգում այդ տիկնոջ առաջարկն ընդունելու համար։ Թարգմանիչը և ես մտքեր փոխանակեցինք Լիզայի հետ և ասացինք, որ ամեն ինչ լավ կլինի։ Օթանավում Լիզան ասաց, որ չի կարծում, թե ճիշտ որոշում ենք կայացրել։ Ես հիմարացա և չլսեցի Լիզային։ Երբ հասանք Բալի, ուղեբերը վերցնելիս Լիզան կրկին խոսեց ինձ հետ և ևս մեկ անգամ պնդեց իր կարծիքը, բայց ես անտեսեցի այն։ Երբ մենք հանդիպեցինք Հովվին, ես ասացի, որ մեզ հետաքրքիր առաջարկ են արել, և այլևս չենք ուզում մնալ երեցի հյուրանոցում։ Ինձ թվաց, որ Հովվին դուր չեկավ իմ ասածը, և մենք խոսեցինք այդ թեմայի շուրջ։ Բարեբախտաբար նա անկեղծացավ և ասաց. «Ջոն, դա կվիրավորի երեցին ու նրա ընտանիքին. Նրանք արդեն նախորոք ձեզ համար պատվիրել են սենյակը և պատրաստություն են տեսել երեկոյի համար». Ես նաև բացահայտորեն վիրավորել էի Հովվին, որովհետև չէի գնահատել այն, ինչ նրանք պատրաստել էին մեզ համար։ Ես ասացի նրան, որ կմնանք երեցի հյուրանոցում և կհրաժարվենք կնոջ առաջարկից։ Տերը աշխատեց ինձ հետ իմ կեցվածքի համար։ Ես գիտեի, որ Հովիվը վիրավորված էր։ Ես տեսա, որ իմ իրավունքները պաշտպանելը վիրավորել էր այս եղբորը, և դա մեղք էր։ Ես նրանից ներում խնդրեցի, և նա ներեց ինձ։ Հուսով եմ, որ կրկին այդպես չեմ վարվի։ Շինության թեստ։ Ապա ուրեմն խաղաղության և միմյանց շինության բաների ետևից գնանք։ Ռոմեացիների 14:19։ Մեր նպատակը պետք է պատճառ չդառնա, որ մեկ ուրիշը սայթակի մեր անձնական ազատության պատճառով։ Այն, ինչ մենք անում ենք, կարող է նույնիսկ թույլատրելի լինել համաձայն Սուրբ գրքի։ Բայց ինքդ քեզ հարցրու, դա իմ շինության համար է, թե մեկ ուրիշի։ Ամեն բան օրինավոր է ինձ, բայց ամեն բան օգուտ չէ։ Ամեն բան օրինավոր է ինձ, բայց ամեն բան շինություն չի տալիս։ Ոչ ոք միայն իր անձի օգուտը չորոնի, այլ ամեն մեկը իր ընկերինն է։ Ուրեմն թե ուտեք, թե խմեք, թե ինչ գործ էլ որ անեք, ամեն բան Աստծո փառքի համար արեք։ Առանց գայթակղություն տալու վերաբերվեք հրեաներին, հույներին և Աստծո եկեղեցուն։ Ինչպես ես էլ ամեն բանով ամենին հաճո եմ լինում, իմ անձի օգուտը չորոնելով, բայց շատերինը, որ փրկվեն։ Կորինթացիների առաջին թուղթ 10:23-24, 31-33։ Ես քաջալերում եմ քեզ, որ թույլ տաս Սուրբ Հոգուն, որպեսզի Սուրբ գրքի այս մեջբերման միջոցով զտի քո կյանքի յուրաքանչյուր ոլորտը։ Թույլ տուր նրան, որ ցույց տա քեզ ամեն մի թաքնված շարժառիթ, որը քո օգտի համար է և ոչ թե ուրիշի։ Նշանակություն չունի, թե կյանքի որ ոլորտը դու կընդունես, ընդունիր նրա բոլորի համար որպես ծառա ապրելու կոչը։ Օգտագործիր Քրիստոսի մեջ եղած քո ազատությունը մյուսներին ազատելու համար և ոչ թե պնդիր քո սեփական իրավունքները։ Դա Պողոսի ծառայության հրահանգներից մեկն էր։ Ոչ մի բանով, ոչ մի գայթակղություն վիրավորանք չենք տալիս, որ պաշտոնը չնախատվի,
Կորինթացիների երկրորդ թուղթ 6:3.